Անկախ տարվա եղանակից, անկախ նրանից օրն արևային է, ձյունը տեղում թե անձրև, մեր տեսանյութի հերոսներն ամենօրյա մարտական պարապմունքներ միևնույնն է կատարում են։ Հատուկ նշանակության զորքերի մարտիկներ են, հասկանալի պատճառներով նրանց մասին մանրամասն խոսել չենք կարող, նրանց անձը բացահայտել նույնպես, նույնիսկ դեմքերն են գաղտնի։ Բայց այս անգամ բացառության կարգով առանց անձը քողարկելու կբացահայտենք նրանցից մեկին, ով զինվորական առաջին քայլերն է անելու, այն էլ հատուկ նշանակության ստորաբաժանման կազմում։ Մեծ սպասումով լցված եւ մի քիչ հուզված, որովհետեւ միշտ հետաքրքրել է այս կյանքը, միշտ ուզել եմ գոնե մեկ օրով լինել այս կարգավիճակում ու այսօր այդ հնարավորությունը ընձեռվեց։ Հուսով որ կստացվի ինձ մոտ ինչ-որ բաներ, սպասենք։ Զորամասում Սոնան սպասված հյուր էր։ Նրան բոլորն են ճանաչում, լսել են երգերն ու նրան պատկերացնում են միայն բեմում։ Այսօր երգչուհու առջև այլ խնդիրներ կդրվեն, սակայն նախ եւ առաջ զինվորին պատշաճ հանդերձանք է պետք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ենթասպա համազգեստի եւ Կոշկեղենի չափերը ճշտեք եւ հարկացեք համազգեստ։ Կոշկի չափսը 38։ Պատրաստ ենք։ Տադամ։ Մի քիչ անհարմար է, բայց ինձ թվում է ժամանակի ընթացքում կսովորեմ։ Մազերս են ինձ թվում է խանգարում մի քիչ։ Կարևորը շատ տաք է ձմեռային ցուրտ պայմանների համար։ Չգիտեմ ինչքանով է գեղեցիկ, բայց որ տաք է դա հաստատ։ Իսկ ինչ է պետք ձմռանը չմրսել եւ կարողանալ ակտիվ շարժը։ Արդեն պատրաստ եմ մարտական խնդիրը կատարելու։ Գրակադաշտում ենք։ Մինչև մարտական խնդրի կատարումը նախ զենքին է պետք ծանոթանալ։ Փորձառու հրահանգիչը, ով գործողության ընթացքում կլինի Սոնայի զինակիցը, մանրակրկիտ բացատրում է դրագունովի դիպուկահար հրացանի մարտավարական տվյալները, անվտանգության կանոններն ու շահագործման կարգը։ Իսկ երկչուհու հարցերը բնականաբար շատ են ու անկեղծ։ Իսկ միանգամից քանի փամփուշտ։ Փամփուշտ կարա գրակի։ Այսինքն 10 գրակես, հետո լիցքավորել նորից։ Իսկ գրակելու ծանրադարձ լինում է ուսինք ուժեղ։ Իսկ դժվար է դիպուկահարի մասնագիտությունը։ Ես կարող եմ դառնալ դիպուկահար։ Բարդ է, բայց աշխատանքով։ Դե լավ, եկեք փորձենք։ Բավական է, ժամանակն է անցնել գործի։ Այս մասնագետի համար յուրաքանչյուր վարկյանն է թանկ։ Միաձուլված բնությանը։ Բացվեց։ Կրակի մը։ Ահ։ Ականջը զնգում է ոչ էլ։ Նորմալ։ Ինչ շամբրի։ Հիմա ես։ Գրակեն։ Գրակեն։ Դասն 5 սանտի դեպի ցախ քսիր։ Հա։ Ուղղությունը բարձր նորմալ է։ Եկունի դեր կապով։ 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 Մհմ։ Շատ լավ էր։ Իհարկե մի քիչ ուզվում էի, սիրտը շատ արագ էր բաբախում սկզբում, բայց առաջին գրակոցից հետո ամեն ինչ ընկավ իր տեղը։ Առաջին անգամը համար մենք վերցրել էինք լրիվ փոքր թիրախ, 4 գրակոցից 2 հատը, ինք հասավ նպատակին, շատ լավ էր։ Անսպասելի էր իհարկե։ Պարզվում է, որ Սոնան ոչ միայն լավ երգչուհի է, այլև դիպուկահար։ Շնորհակալություն։ Բայց սա դեռ վերջը չէ։ Ամենօրյա մարտական պարապմունքներով են զբաղված նաև հատուկ նշանակության ստորաբաժանումների այս մարտիկները, մեր բանակի հետախույզներն են։ Ինչպես իրենք են նշում, հետախույզը մասնագիտություն չէ, այլ մարդու տեսակ է, բնավորություն։ Հենց այստեղ էլ Սոնայի մարտական մկրտության հաջորդ փուլն է։ Կատարելու ենք ստուգողական վարժություն, որի անվանումն է ֆլեշ, կատարել ենք հրաձգություն ինչպես տեղից, այնպես էլ քայլի ընթացքում
կանգնած, ծնկած եւ պարկած դիրքերից։ Ահա։ Սա էլ ձեր տեղն է, բացեք ձեր տեղը։ Եվ ուղևորվենք դեպի Կրակադաշտ։ Գնացինք։ Իդեպ պետք է նշենք, որ վարժությունն ուղեկցվելու է մարտական կրակով ու մարտական փամփուշներով։ Կանգնում ենք կողքի, առաջի հաշվին, ձախ ոտքը գալիս է առաջ։ Ահա։ Կիսակռացած, առաջի հաշվի տակ կատարում ես կրակոց։ Ահա։ Հաջորդ հաշվի տակ երկրորդին ծնկում ես։ Ծնկած դիրքում նույնպես կատարում ես կրակոց։ Ահա։ Ինչ խոսք, մեր բանակի հատուկ նշանակության ստորաբաժանման մարտիկների համար սա դյուրին գործ է, բայց արի ուտես, որ հանրահայտ երկչուհին ամենևին չի զիջում նրանց։ Վարժությունը կատարում է անսխալ ու պահպանում բոլոր կանոնները։ Սա էլ էր հետաքրքիր, որտեվ շարժման մեջ էր, այսինքն կարող ես ամեն դիրքից, ամեն պահից քեզ երբ հարմար է, պետք չի դիրքավորվել։ Նա իր հետաքրքրություններն ուներ, սա իր։ Ձեր առաջ անգամվա համար ասեմ, վաճ է, նորմալ ստացվում է։ Ճիշտ է, թերություններ միշտ էլ լինում են մանավանդ առաջնեկների համար։ Աշխատանքի դեպքում կլիներ լավը։ Հիանալի ձայնային ու մարտական տվյալներ, անգամ ինքը երկչուհին է տպավորված ու անկեղծորեն զարմացած։ Սա բանակի բարդ մասնակիտություններից մեկն է, որին տիրապետել կարող են ոչ բոլորը։ Սակայն Սոնա Ռուբենյանը մեկ անգամ ևս ապացուցեց, որ մեծ ցանկության դեպքում ամեն ինչ հնարավոր է։ Հենց սկզբից, հենց համազգեստը հակնելուց հասկացա, որ շատ խոստումնալից է ամեն ինչ ու ինձ համար ամեն ինչ նոր էր։ Առաջին անգամ եմ հակել համազգեստ եւ առաջին անգամ հենց նոր կրակեցի ու հասկացա հատուկ նշանակության ստորաբաժանումների կարևոր նշանակությունը մեր երկրի համար եւ իմ մաշկի վրա զգացի նրանց աշխատանքի բարդությունները, ինչի համար շնորհակալ ենք ձեզ։ Զավեն Մաթևոսյան, Ֆելիքս Շախտուրյան, Անդրանիկ Արթենյան, Զինուժ։